Շնորհակալություն Արթուր, ուղիղ եթերը հիմա ամբողջությամբ ձերն է։ Շատ շնորհակալություն, ասեմ, որ այսօր Միացյալ Նահանգներում կարևոր օր է, այն անվանում են Super Tuesday, այսինքն Super Երեքշաբթի, քանի որ այս ընտրությունների, այս ուրեմն գլխավոր ընտրություններից առաջ կոչվում է նախնական ընտրություններ, եթե թարգմանենք հայերեն, 14 նահանգներում այսօր տեղի ունենում ընտրություններ և լոկալ, և նահանգային, և նաև ֆեդերալ ուրեմն ոլորտներում, և այսօր մենք զրուցելու ենք այս թեմայով իմ հյուրն է Ամերիկայի հայ դատի գրասենյակի արևմտյան գրասենյակի գործարարի տնօրեն պարոն Սարգիս Բախյանը, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ ձեր ժամանակը տրամադրեցիք մեզ։ Սարգիս, գիտեմ, որ հայ դատի գրասենյակը բավականին ակտիվ աշխատել է այս ընթացքում, ունեք նախընտրելի թեկնածուներ, կոչ եք արել մեր համայնքին քվեարկելու այս կամ այն թեկնածուի օրը և այս օկտին, և այսօր այդ կարևոր օրերից մեկն է, գլխավոր ընտրությունները նոյեմբերին են, բայց հիմա կարելի ասել շատ բան է որոշվում նաև այսօր, ինչ սպասենք։ Շնորհակալություն առաջին հերթին հրավերի համար, ինչպես նշեցիք, Super Tuesday-ն այսօր մարտինգին է տեղի ունենում, ինչ վերաբերվում է արևմտյան ԱՊ-ի նահանգների հետ կապված, հայ դատի արևմտյան գրասենյակը իրականության մեջ երկու հարթությունների վրա է աշխատել ընտրություններից, նախնական ընտրություններից առաջ, մեկը քաղաքացիական իր արդեն իսկ համարյա 10-ամյա ծրագիրը, որը կոչվում է հայ ոչ ծրագիրը, որը ոչ քաղաքական բնույթ կրող ծրագիր է, այլ քաղաքացիական բնույթ, որտեղ մենք խրախուսում ենք մեր բոլոր հայրենակիցներին, արևմտահայ համայնքին, անշուշտ Ամերիկայի ամբողջ տարածքում, ոչ միայն արևմտյան շրջանի, գնալ և իրենց ցայնը իրացնել, քվեարկելով այդ ընտրությունների ժամանակ, որովհետև, ինչպես գիտեք, որքան շատ հայեր մասնակցեն ընտրությունների ժամանակ, այդքան ավելի հզոր կլինի հայկական լոբի թիրքերը, երբ մենք քննարկում ենք հայ դատի վերաբերող հարցերի շուրջ տարբեր քաղաքական գործիչների հետ։ Այսօր, ինչպես նշեցիք, Super Tuesday-ի ժամանակ տարբեր նահանգներում ընտրություններ են, արևմտյան շրջանի դեպքում Ալասկա նահանգի մեջ կա ընտրություններ, Կալիֆորնիայի, Քալորադոյի, Օկլահոմայի, Տեքսասի և Յուտա նահանգների մեջ ընտրություններ են։ Եվ մենք գոչ ենք անում մեր հայրենակիցներին, այս բոլոր նահանգներում անշուշտ կան հայեր, գնալ և քվեարկել իրենց նախընտրած թեկնածուին։ Իսկ կոնկրետ չեք առաջարկում ում քվեարկել։ Այդ մեկը այդ քաղաքացիական ոլորտով, այդ հայ ոչ ծրագրի շրջանակներում ոչ մի կոնկրետ թեկնածուի սատարում կամ հավանություն չենք տալիս, բայց քաղաքական բնականաբար մեր աշխատանքների շրջանակներում հայ դատի գրասենյակը նամանավանդ Կալիֆորնիա նահանգում, որտեղ բավական մեծ թվով մոտավորապես մի միլիոնանոց հայկական համայնք ունենալով, բազմաթիվ հավանություններ և տված ենք տարբեր թեկնածուների համար, և սատարում ենք այդ թեկնածուներին, խրախուսում ենք մեր հայրենակիցներին գնալ քվեարկել այդ թեկնածուների օգտին։ Կալիֆորնիայում։ Իսկ մյուս նահանգներում չկան հայ թեկնածուներ։ Հայ թեկնածուներ ցավոք սրտի չկան մյուս նահանգներում, բայց Կալիֆորնիայում, ինչպես նամանավանդ տարբեր նաև դեղական ինքնակառավարման մարմինների շուրջ, դեղական քաղաքային խորհուրդների ընտրություններին նամանավանդ կլենդելում, ինչպես գիտեք, բազմաթիվ թվով հայ թեկնածուներ կան։ Նշեմ, որ միայն անշուշտ հայ թեկնածուների հավանություն չենք տված, որովհետև տարբեր ընտրությունների շրջանակներում կան նաև օդար, բայց հայերին նեցուկ կանգնող թեկնածուներ, օրինակ գլխավոր թեկնածուն այսօրվա ընտրությունների ժամանակ, որը ամենակարևորագույն ընտրություններն է լինելու Կալիֆորնիայի մեջ, Սենատի ընտրություններն է, Ամերիկայի Սենատի, որտեղ հայ դատի արևմտյան գրասենյակը հավանություն տվել է բնականաբար Ադամ Շիֆին, որը տասնյակ տարիներ շարունակ միշտ նեցուկ կանգնել է հայկական հարցերի շուրջ և հայ դատի աշխատանքներում։
Շատ լավ, առանցին թեմայի իհարկե հարցեր ունեմ այդ կապակցության, բայց միգուցե այլ առիթով։ Փաստորեն սա հայ համայնքի համար, մեր ամերիկայության համար ուժի ցուցադրություն է նաև։ Որքան շատ մասնակցեն մեր հայրենակիցները, անկախ նրանից թե ում կքվի արկեն, այնքան ավելի ցուցադրվի հայկական, ուրեմն քվեաթերթիկի հզորությունը, այսպես ասենք։ Հիմա միշտ դուք կոչ եք արել քվեարկել այս կամ այն, գիտեք, մեզ դիտում են նաև Ռուսաստան, ամբողջ աշխարհում, շատերը տեղյակ չեն ամերիկյան ընտրական համակարգին, հիմա մենք ընտրում ենք սկսած դատավորից, կրթության հանձնաժողովի անդամից, քաղաքային խորհրդի քաղաքապետից, այնուհետև նահանգային պատգամավորների, սենատորների և նախագահի, և նաև մի շարք այլ, նաև հանրաքվեներ կան, հարցեր դրված, մոտարապես 20-30 հարց կա քվեարկելու։ Այո, բայց ամենագլխավոր, ամենաինտրիգայինը դա նախագահի թեկնածուների ընտրությունն է։ Դուք միշտ կոչ եք արել քվեարկել այս կամ այն թեկնածուի օգտին, այս անգամ կարծես թե չկա այդպիսի կոչ։ Ես չէի համաձայն Վիցեր հետ, որ մենք միշտ կոչ արել ենք նախագահական ընտրությունների ժամանակ, որովհետև հայ-թադի գրասենյակը ընդհանուր Ամերիկայում, եթե չեմ սխալվում, վերջի անգամ 2008 թվականին է, որ նախագահական ընտրությունների ժամանակ կոչ է արել քվեարկել այս կամ այն թեկնածուին։ Բայց նախորդ անգամ Բայդենին չեք արել։ Չէ, մենք հայ թադի գրասենյակը չէ, հավանություն չի տվել Բայդենին։ Այս տարի բնականաբար քննարկումները ընթանում են հայ թադի գրասենյակի միջև, անշուշտ Eastern Region-ի, այսինքն Արևելյան շրջանի, Washington-ի գրասենյակի և մեր միջև, բայց ժամանակը ցույց կտա, եթե ինչ-որ թեկնածուի հավանություն կտա, թե ոչ։ Գլխավոր ընտրությունների նոյեմբերին կարող է ինչ-որ հայտարարություն հնչել, կոչ անել այս կամ այն թեկնածուի։ Հնարավոր է, բայց չեմ բացառում նաև դարբեր ընդրական գործընթացներում, նաև մենք մեկ-մեկ, ոչ մեկ թեկնածուի օգտին հավանություն չենք տալիս։ Այո, տեսեք, քիչ առաջ Անին ինձ հարց ուղեց, կապված F-16-ների հետ, Թուրքիա եւ այլն։ Հիմա արդյոք մենք, եւ ոչ միայն դա, Բայդենը, այսպես ասած, ճանաչելով հայոց ցեղասպանությունը, այնուհետև շարունակական, այսպես տարավ հակայ քաղաքականություն, թուրքամետ քաղաքականություն, կարող են բացառել, որ որևիցե դեպքում, օրինակ, հայ դատի գրասենյակը կոչ կանի քվեարկել Բայդենի օգտին։ Ես կոնկրետ չեմ ասի ամբողջությամբ 100%-ով կբացառենք, բայց մեծ հավանականությամբ բացառված է, որովհետև ոչ միայն F-16-ի վաճառքի հետ կապված, ընդհանրապես հայ-թադի գրասենյակը ամբողջությամբ հիաստապվել է Բայդենի վարչակազմի վարած քաղաքականության շուրջ, մանավանդ Արցախի հարցով, որտեղ ցեղասպանություն եղավ և Բայդենի վարչակազմի անդամները, ինչպես գիտեք, խոստացել էին, որ իրենք բացառում էին էթնիկ ստումը Արցախում, և 10 ամիս շրջափակման մեջ մնալով Արցախը վերջում հայաթափվեց բռնի ուժով, և Բայդենի վարչակազմը ընդհանրապես ոչ մի էական քայլ չարավ բաժամիջոցներ գիրարելու Ադրբեջանի նկատմամբ և կամ կանխարգելելու այդ էթնիկ ստումը։ Միևնույն ժամանակ կարող եմ ասել, որ Ամերիկայի տրամադրած հումանիտար օգնությունները Հայաստանին, որպեսզի աջակցեն Արցախահայության Հայաստանում, այդտեղ ծիծաղելի թվեր են մինչ օրս, USAID-ի միջոցով և պետկարտուղարության միջոցով 15.5 միլիոն դոլարի օգնություն է տրամադրվել Հայաստանին, կամ նույնիսկ խոստացվել, որը 150,000 Արցախահայության օժանդակելու հարցում իրականության մեջ ծիծաղելի թիվ է, շատ չնչին։ Մեր ակնկալիքները Բայդենի վարչակազմից և կամ այլ վարչակազմերից միշտ էլ եղել է, որ առավելակույն կերպով հայանպաստ քաղաքականություն վարեն, բայց այդտեղ, ինչպես գիտեք, գեոպոլիտիկ հաշվարկների և ասկային շահերի նկատառումներով Ամերիկան ավելի շատ միշտ էլ նեցուկ կանգնել է Թուրքիո և բնականաբար Թուրքիայի գցորդ Ադրբեջանին։ Այո։ Եվ հիմա վերադառնանք, քանի որ Կալիֆոռնիայում ենք գտնվում, վերջին հատվածում ուզում խոսենք նաև հայ թեկնածուների մասին, ովքեր որ այսօր վճռվելու են նրանց, այսպես ասած, քաղաքական հերթական ճակատագիրը, այո։
Ում եք պաշտպանում և ինչու։ Մի քանի տեխնացումներ կան, քաղաքային եւ այլեւայլ, քանի որ այսօր վճռական օր է եւ մեր հայրենակիցներից շատերը նույնիսկ չգիտեն, որ ընտրությունը այդպեսի բան էլ կա։ Ցավոք սրտի չգիտեն, մենք այդ ինչպես նշեցի հայ ոցի արշավը շարունակում ենք եւ մի շարունակելու ենք բնականաբար մինչեւ նոեմբեր հիմնական ընտրությունները, բայց ինչ վերաբերվում է այն տեխնազուներին, որոնց մենք հավանություն ենք տվել, Հայթադի Արեմդյան Քրասենյակ, ինչպես նշեցի, Սենատի ընտրություններում, Ամերիկայի Սենատի ընտրություններում Ադամ Շիֆին է հավանություն տվել եւ սատարում, կոնգրեսական ընտրությունների շրջանակներում Ջուդի Չու, Բրադ Շերման եւ Անտոնի Պորտենտինո երեք տեխնազուներին հավանություն տվել է, որովհետեւ այդ երեք տեխնազուները, ինչպես նշեցի, իրենք դարիներ շարունակ աբացուցել են, որ իրենք նեցուկ են կանգնում Հայթադի օրակարգին, Արցախի հարցի շուրջ, Հայաստանի տարածքային ամբողջականության շուրջ եւ ինքնիշխանության շուրջ եւ այլ հարցերի շուրջ, ինչ վերաբերվում է Կալիֆոռնիայի Կալիֆոռնիա նահանգի սենատի ընտրություններում երկու տեխնազու ենք հավանություն տվել, Իվան Յու, որը 25-րդ դիստրիկտի ընտրություններին է մասնակցում, եւ Հենրի Ստերնին, որը ինքը նույնպես դարիներ շարունակ հայանոբաս քաղաքականություն է վարել Կալիֆոռնիայի մակարդակով, Կալիֆոռնիայի ասամբլիայի ընտրություններին Էլեն Ասադրյան, ով մեր մոտ եղել է եւ անպայման Էլեն Ասադրյանին, եւ մենք խրախուսում ենք, որ մեր հայրենագիտները գնան նամանավանդ հայ տեխնազուներին քվեարկեն, բայց ասամբլիայի ընտրությունների ժամանակ Ջան Հարաբեդյանին, նաեւ այլ հայ քաղաքական գործիչ, որը մասնակցում է ընտրություններին, եւ Ջեսի Գեբրիելին Էլեն Ասադրյանի հետ։ Լոս Անջելեսի վերահսկիչների խորհրդի շրջանակներում մենք հավանություն տվել ենք Քեթրին Բարգերին, որը նույնպես ով մեզ մոտ եղել է դարձյալ, այս տեխնատներից մեծ մասը եղել է մեր ստուդիայում, անշուշտ, այո, քաղաքային խորհրդում Ադրին Նազարյան, Ադրին Նազարյան, Ջան Լի, իսկ նաև կարող եմ նշել Հայթադի Գլենդելի Քրասենյակի սադարած տեխնազուներից մի քանիսին, ինչ Glendel City Council-ի, այսինքն քաղաքային խորհրդին, Արդիկ Ասախյան, Վրեջ Աղաջանյան, Glendel City Council Board of Trustees-ի ընտրություններում Սևան Բենելյանին, Հարի Լիոնին, եւ Glendel Unified School District-ի խորհրդում Անիտա Գրբեկյանին եւ Շանթ Քեմորյանին։ Անիտա Գրբեկյանը եւս եղել է մեզ մոտ եւ լավ ընտրություններ։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Շատ կարեւոր է, որ մեր հայրենակիցները իհարկե այսօր գնան եւ ընտրեն, անկախ նրանից համաձայն են ձեզ հետ, համաձայն չեն, բայց կարեւոր է մասնակցությունը իհարկե։ Անպայման։ Մենք նաեւ միշտ նշմարել ենք, որ բոլոր ընտրությունների ժամանակ մեր հայրենակիցներից ոմանք չեն համաձայնվում մեր հավանություն դրամատրած տեխնազուների հետ։ Ամեն դեպքում մենք խրախուսում ենք, որ իրենք գնան եւ մասնակցեն ընտրություններին, անկախ թե կքվեարկեն մեր սատարած տեխնազուներին, թե այլ մեկ ուրիշի։ Շնորհակալություն զրույցի համար, նաեւ ուզում եմ վերջում հիշեցնել հարգելի հեռուստադիտողներ, որ 5-7 օրը մեր հաջորդ թողարկմանը մենք ամփոփ ենք այս ընտրությունների արդյունքները եւ կներկայացնենք, թե քանի հայ ի վերջո հաղթահարեց այդ արգելքը, այսօրվա արգելքը, ավելի ամփոփիչ ուրեմն տեղեկություններ ձեզ կմատուցենք, իսկ այսքանով ավարտում եմ եւ խոսքը փոխանցում Անի։